Եւ Աստուած կամեցաւ, որ այս մարդին կանչի իր երկնային փառքին մասնակցելու։ Եւ դրան կանչողը Եղիան էր, Աստծո մարդ, որ անցել էր լուրջ հոգեւոր մեծ ճանապարհ, մի մարդ, որը մահ չի տեսել երկրագնդի վրա, մի մարդ, որ Աստուած շատ է խօսել հետը, եւ անցել է մեծ հոգեւոր տառապանքների ճանապարհ, եւ Տէրը Եղիան մրրիկով երկինք պիտի վերցնէր։ Տէրը արդէն յայտներ էր Եղիային, որ ես քեզ մրրիկով պիտի երկինք վերցնեմ։ Ասում է, Եղիան եւ Եղիսեն Գաղգաղա գնացին։ Ուզում եմ ցոյց տալ, թէ Գաղգաղա ինչ ա ներկայացնում, այդ ինչ վայր ա։ Ուսումնասիրելով Սուրբ Գիրքը, կարդալով Առաջին Թագաւորաց գիրքը, ինչպիսի վայր եղել է Գաղգաղան։ Սա գրուած է Առաջին Թագաւորաց 7-րդ գլուխ, 15-ից 17 խօսքերը։ Եւ Սամուէլը իր կեանքի բոլոր օրերուն մէջ Իսրայէլը դատեց։ Եւ տարուէ տարի Բեթել, Գաղգաղա ու Մասաբ կ'երթային, կը պտտէր, եւ բոլոր այն տեղերը Իսրայէլը կը դատէր։ Գաղգաղա էին գնում։ Ի՞նչ էին անում Գաղգաղայում։ Եւ Սամուէլ ժողովուրդին ըսաւ. «Եկէք Գաղգաղա երթանք, հոն թագաւորութիւնը նորէն հաստատենք», այսինքն Սաւուղի մասն է խօսքը, որ ուստի բոլոր ժողովուրդը Գաղգաղա գնացին, հոն Գաղգաղայի մէջ Տիրոջ առջեւ Սաւուղ թագաւորին եւ հոն Տիրոջ առջեւ խաղաղութեան զոհ մատուցին։ Եւ Սաւուղը եւ բոլոր Իսրայէլի մարդիկ հոն մեծ ուրախութիւն արին։ Այսպիսի մեծ ուրախութիւն ուրիշ տեղ էլ չի գրվում թագաւորաց գրքերում, Իսրայէլի կեանքում։ Գաղգաղան մի տեղ էր, զոհատեղ էր, որտեղ խաղաղութեան զոհ արեցին, եւ ամբողջ ժողովուրդը մեծ ուրախութիւն ունեցաւ։ Այսօր այդ զոհատեղը Գողգոթան է, ամենամեծ ուրախութիւնը մարդկութեան համար, որ այդ ուրախութիւնը անվերջ է, յաւիտենական է, անփոփոխ է, եւ դա պարգեւում է Գողգոթայի խաչը։ Աստուած ուզում է քեզ տանի սկզբից Գողգոթա, որտեղ հոգեւոր կեանքը սկսում է Գողգոթայից, Քրիստոս ճանապարհը սկսում է Գողգոթայից։ Չկա Գողգոթա, չի լինի Բեթել։ Չկա Բեթել, չի լինի Երիքով։ Չկա Երիքով, չի լինի Յորդանան։ Չկա Յորդանան, չես տեսնի յափշտակութիւն։ Սուրբերը յափշտակվում են, Քրիստոս լրիվ կեանք հագած քրիստոսիները յափշտակվում են, իսկ ովքեր որ քրիստոսիները չեն, չեն յափշտակվում։ Թեկուզ նրանք ջրով հոգով մկրտված են։ Եթե դու ուզում ես յափշտակվես, Հայտնության յոթ եկեղեցում գրված է, ով հաղթի, հաղթողներն են յափշտակվելու։ Իսկ եթե մարդ ուղղակի հաւատում է, զղջում է, մեղքերի լուացում է ստացել, Կորինթացիս թղթի մեջ Աստծո եկեղեցում սրբվածներին, սուրբ ըլլալու կանչվածներ, ստորակետով է գրված, եւ Քրիստոսի անուն կանչողները։ Ինչու է գրած Աստծո եկեղեցում սրբվածներ, սուրբ ըլլալու կանչվածներ եւ Քրիստոսի անուն կանչողներ։ Հարց եմ տալիս ես, թող բոլորին գրեր Աստծո եկեղեցի, ուրեմն Աստծո եկեղեցին դրանք սուրբերն են, Իսկ սուրբ ըլլալու կանչուած են, պէտք է նոր դառնան սուրբ, կեանք ապրեն։ Սրբուած են, բայց դեռ սուրբութեան չեն հասել։ Եւ այսօր շատ դենոմինացիաներ կան աշխարհում, որ ընդունում են միակ փրկութիւն, ուրիշ ոչ մի բան։ Դուք լսեցիք Յուդայի թուղթը, գրում եմ ձեզ հասարակաց փրկութեան համար, բայց ես միտք դրեցի, յորդորում եմ ձեզ, մրցէք այն հաւատքի համար, որ սուրբերին աւանդուեցաւ։ Եւ ինքը գայ, փառաւորուի իր սուրբերի մէջ եւ հաւատացեալների մէջ։ Ուրեմն յափշտակութիւնը շատ լուրջ խնդիր է։ Այսօր աշխարհի շատ քրիստոնէական ուղղութիւններ միայն ասում են հաւատալ ու փրկուել, վերջ։ Յափշտակուելու են միայն սուրբերը, ովքեր իրանց այս տեղը որ կը կարդան, որ այսօր մենք խօսելու ենք այս ճանապարհի մասին, ինչու Աստուած Գաղգաղայում չխօսեց խոստում տալու մասին եղեսեի, ինչու Բեթելում չխօսեց, ինչու Երիքովում չխօսեց, Յորդանան անցան նոր։ Աստուած յափշտակութեան լուրջ խորհուրդը չի բացի քեզ, եթէ դու չանցնես այդ կայաններով։ Աստուած ծրագիր ունի։ Աստուած իր խօսքով է առաջնորդում յաւերժութիւնը եւ իր եկեղեցին։ Իր եկեղեցին գիտէր երբ ծնել, մարգարէները երբ ծնել, բերել աշխարհ, եւ այս բոլոր ծրագիրը Աստուծոյ ծրագիրն է, եւ այս Աստուածաշունչը Աստուծոյ յաւիտենական ծրագիրն է, որ յայտնում է մարդուն, որպեսզի մարդը խոնարհուի, հնազանդուի այդ ծրագրին։ Մենք այդքան խելացի չենք, որ մենք Աստծուն ծրագիր առաջարկենք։ Ես ինքս ինձ համարում եմ յիմարների յիմարը Աստծո խօսքի եւ Աստծո առաջ։ Անմիտների անմիտը, կորսուածների կորսուածը, յետամնացների յետամնացը, եւ մի խօսքով դատապարտուածը յաւիտենական մահուան Աստծո օրէնքի համաձայն։ Եւ ես ոչ մի արժանիք չեմ տեսնում իմ մէջ, եւ ոչ մի իմաստութիւն չեմ տեսնում իմ մէջ, որ ես Աստծուն թելադրեմ։ Ես հասկացել եմ, որ անհաւատ ժամանակ ես եղել եմ անխելք, անմիտ, մահուան ստրուկ, սատանայի ստրուկ, մեղքերի մէջ մեռած եւ կորսուած մէկը։ Եթէ ես եկել եմ հաւատքի, նորից իմ իմաստութիւնը, իմ կամքը, իմ ցանկութիւններն եմ թելադրելու Աստծուն, նշանակում ես Աստծուն չեմ հաւատում, որ դա ամենագէտ է, ամենատես է, ամենազօր է եւ ամենը, ամէն բանի մէջ ինքն է յաւերժ։ Դու սրան չես հաւատում։ Եթէ հաւատաս, դու կ'ասես՝ ես յիմար մարդ եմ։ Ես անխելք եմ, որ իմ խելքով եմ ապրում։ Ուշադիր լսի, ինչ եմ ասում, ուշադիր լսիր։ Եդեմական պարտէզում ապրող Ադամը, որ դեռ մեղք չէր գործել, ստեղ նստած, ոչ թե ստեղ նստած, երկրագնդի բոլոր մարդկանցից խելացի է եղել։ Լաւ լսի։ Աշխարհում ինչքան մարդ ծնվել է աշխարհ, բոլորի իմաստութիւնը գումարես իրար հետ, Ադամի իմաստութեան մօտ զրո է։ Ամբողջ աշխարհը հաւաքես, չեն կարող կենդանի, թռչունի անուններ ասեն միասին, բայց Ադամը գիտեր, որի անունը դնում է, եւ չէր մոռանում, որ այդ անունը արդեն մէկի վրա դրել է։ Եւ յիշում էր լրիվ, որտեղ նա Աստծո նման էր։ Նրան քնցրեց, նա վեր կացաւ, ասեց. «Դու ոսկոր ես ոսկոր, մարմին ես մարմին»։ Այդ ո՞ր մարդը կարա տես բան անի առանց Աստված, այդ հրաշալի իմաստության հանճարեղը։ Աստված մարդին տենց է ստեղծել։ Այդ մարդը իր խելքով ապրեց եւ դրախտից վռնդվաւ։ Եթէ չմեղաչած Ադամը իր խելքով ապրեց, դրախտից վռնդվաւ, բը մեղանչած Ադամը, որ իր խելքից, խելքով ապրի, յաւիտեան կը վռնդուի։ Այսինքն շատերը չեք հասկանում։ Դուք ձեզ դրել եք գիտունի տեղ, իմաստունի տեղ, խելացիի տեղ, Ինչա որ կարող է երկու տառ մյուսից ավել գիտես, երկու ինֆորմացիա ուրիշից ավել գիտես, կամ քո հերը, կամ մերը, կամ աղբերը, կամ հորողբերը քեռի մի քիչ պաշտոնավոր են, դու ուրիշին արհամարհում ես, բայց դու չգիտես, որ բոլոր մարդիկ Աստծո խոսքի մոտ հիմար են։ Այս աշխարհի հիմարությունը։ Աստված մարդ չի, որ դու նրա հետ առևտուր ես ուզում անես։ Քո հասկացած Աստվածը գոյություն չունի, բայց արարիչ Աստվածը, հավիտենական Աստվածը, հավիտյան քեզ սիրող Աստվածը, հանճարեղությամբ ստեղծող Աստվածը, ամենակարող եւ ամենատես Աստվածը, հավերժությունն ա նա տեսնում։ Նա հավիտենական դարից հետո տեսնում է ինչ պիտի անես դու եւ ես։ Տեսնում է ինչ պիտի անի ամեն մի անձ։ Նա ամենատես է։ Դրա համար ճանաչելով սահմանում ա նա։ Դեռ դու չեղած, դեռ գոյություն չունեցած, նա տեսնում է ինչ պիտի աներ Հուդան, ինչ պիտի աներ մյուսը, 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 եւ գրել Աստված։ Նա ամենատես է եւ ամենակալ է։ Դու նրա հետ պետք է լուրջ երկրպագության գաս։ Այն ինչ որ գիտես աշխարհում, դրանք Աստծո մոտ աղբ ա։ Եթե դու չապաշխարես, քո այդ աղբի հետ վառվես երկրագնդի վրա, շուտով ես երկինքն ու երկիրը վառելու Աստված։ Առաջի աշխարհ ջղեղ վառելու է, չի խնայելու ոչ մեկին, որտեղ բոլորը ապստամբ են Աստծո առաջ, եւ Աստված իրեներին կվերցնի, իր սուրբերին կվերցնի, եւ աշխարհ այնպիսի ահավոր պատիժներ կա, Հայտնության գիրքը գրում է, պետք է թափի դրանք։ Չես կարա փախնի Աստծո առջևից։ Լուրջ մտածի, ուր ես գնում, ում հետևից ես գնում, որն ա Աստծու ճամփան, մտիր այդ ճանապարհը։ Խելացի եղիր, քեզ էս կյանքը ժամանակավոր ա տրված, էս կյանքը հավիտենական չի, էս կյանքը տված ա, որ դու հավերժությունը որոշես կամ Աստծո հետ, կամ սատանայի հետ։ Խելացի եղիր, մի փոխիր վայրկյանը հավերժության հետ, անմիտ մի եղիր, սատանայի ընկեր մի եղի, մեղքի հետ մի բարեկամացիր։ Քո Աստված մեղքին պատժել ա, որ քեզ հետ բարեկամանա, որ քեզի տանի Գողգոթայի ճանապարհը։ Չկա Գողգոթա, Բեթել չի ծնվում։ Չի ծնվում։ Դի Գողգոթա գնաս։ Մինչև քո հին մարդը չխաչվի, քո ներսը Բեթել չի լինի։ Բեթել նշանակում է Աստծո տուն։ Երբ որ Հակոբը գնում էր դեպի Լաբանի երկիր, գլխի տակ քար դրեց, երբ որ նա վեր կացավ, ասեց. «Էստեղը Աստծո տուն ա կոչվում, Բեթել անվանեց նա»։ Եթե չկա Գողգոթա, քո ներսը Բեթել չի կարա լինի։ Մի խաբի քեզ, մի ծածկի քեզ մի քանի հատ բարեգործությամբ։ Քրիստոս քո մեջ չխաչեց քո հին մարդը, քո ներսը Բեթել չի կարա լինի։ Լավ մտածի, հեքիաթ չեմ խոսում, խոսում եմ մեկի մասին, որ ստեղծել ա քեզ, խոսում եմ մեկի մասին, որ իշխանություն ունի հավերժության վրա եւ քո վրա։ Դու իր կամքից դուրս չես փախնի։ Մեղք գործես, էլ իր ասածով ես անելու։ Սրբությունն անես, էլ իր ասածով ես անելու։ Եվ գրքում գրված ա. «Ովքեր մեղանչելու են, ովքեր հեռանալու են, ովքեր ինձ արհամարհելու են, նրանք պիտի դառնություն ու տառապանք, հոգու տառապանքից պիտի ոռնան»։ Կարդամ, լսի, որ դու իմանաս, կգա օր կոռնաս, եթե Աստծուն մոռանաս։ Եվ սա Աստված ասում, դու լուրջ եղի եւ մտածի, այս օրերը, որ անցան, ունայն անցկացրին շատերը, կարող է ունայն անցկացնես մինչեւ կյանքիդ վերջ անգամ, բայց ես քեզ ուզում եմ, թող Աստծո խոսքի սուրը կտրի քեզ մարմնի կյանքից, Աստծո խոսքի կրակը վառի քեզ մարմնավոր բոլոր ցանկություններից եւ Աստծո խոսքը մուրճի պես կոտրի քո չկոտրված կողերը եւ խոնարհվիր Աստծո առաջ։ Տես ինչ ասում։ Անոր համար Տեր Յովան այսպես կսե. այն ծառաներս պիտի ուտեն, բայց դու անօթի պիտի մնաս։ Այն ծառաներս պիտի խմեն, բայց դու ծարաւ պիտի մնաս։ Այն ծառաներս պիտի ուրախանան, ու դու ամօթալից պիտի լաք։ Այն ծառաներս սրտի ուրախութեամբ պիտի ցնծան, բայց դուք սրտի ցաւէդ պիտի աղաղակէք, հոգու ճշումին պիտի ոռնաք։ Սա ասում է նրանց համար։ Եթէ Աստծուն ես պաշտում, պիտի ցնծաս, Աստծուն չես պաշտում, հոգու ցաւից պիտի ոռնաս։ Շան պէս պիտի ոռնամ ես եւ դու, եթէ չլսենք Աստծուն։ Սա Աստուած է ասում, ես չեմ ասում։ Սա Աստծու խօսք է։ Սա ես չեմ գրել, ոչ էլ իմ պապերն են գրել, ոչ էլ քո, սա Աստուած հրամայել է մարգարէին, ասա՝ գրի այս խօսքերը, գրի, ասե ժողովրդին, լսի ով ժողովուրդ, եթէ իմ ծառան լինես, ինձ հնազանդվես, իմ խօսքի առաջ խոնարհվես, ուրախութեամբ, ցնծութեամբ պիտի վայելես ինձ եւ հավերժութիւնը, բայց եթէ չլսես, կգայ օր, հոգուդ սովի ու ցաւից պիտի ոռնաս եւ կարող է լսող չլի քեզ։ Լսող չլի քեզ։ Խնդրեմ, գրի քո մօտ Առակաց առաջի գլուխը։ Ձեր թշվառ, ասում է, իմ հոգի ձեր վրա պիտի թափեմ, ձեզ պիտի հասկացնեմ, ձեզ պիտի հանդիպեմ խրատներս, բայց իմ բոլոր խրատներս մերժեցիք, իմ բոլոր հանդիմանությունը չուզեցիք, ձեր թշվառությունների վրա պիտի ծիծաղեմ, աղօթք անեք, պիտի չլսեմ, ձեր չար ճանապարհներից պիտի կշտանաք դուք, բայց ինձ ապավինողը պիտի ապահովութեամբ վայելի ինձ։ Ուրիշ ճանապարհ չկայ։ Դրա համար այսօր Տէրը քեզ հրաւիրում է Գաղգաղա, որ այսօրվա Գողգոթան է։ Եւ Գողգոթայում դու պիտի հանդիպես, խնդրես, ինձ իրաւ հոտ ասես. «Տէր, բաց քո խաչելութիւնը, ես ուզում եմ ընդունեմ իմ մահը, որ իմ ներսը դառնայ Բեթել»։ Ալելույա Տիրոջը։ Ովքեր ուզում են Բեթել դառնալ, ովքեր ուզում են Գաղգաղա գնալ, ովքեր ուզում են Երիքով անցնել, մինչեւ ներսդ Բեթել չլինի, Երիքովը քո մարմինն է։ Երիքովի պարիսպները ե՞րբ քանդուան։ Ե՞րբ քանդուան պարիսպները։ Երբ որ Իսրայել ժողովուրդը 7 օր, ամեն օր մի անգամ փառաբանելով ման եկաւ։ 7-րդ օրը 7 անգամ վերևից քար գալիս էր, թուքումուր գալիս էր, կավան նետել գար։ Բայց Աստծո ժողովուրդը լուռ ու մունջ արեց Աստծո հրամանը, եւ այդ պարիսպները էսպես չփլան, էսպես չփլան, այս էս փլան։ Էսպես ճեղքվա միշտեղից ու փլան երկու կողմը։ Երկրաշարժը կամ սենց է անում, կամ սենց է անում։ Երկրաշարժ էր։ Դա Աստծու ժողովրդի փառաբանությունն էր, որ բարձրացավ, Աստված ճեղքեց, սենց փլցրեց, բայց այդ պարիսպի վրա մի տուն կար, որ չփլավ։ Աստված ուզում է քո Երիքովը փլցնի, Երիքովը քո մարմինն է։ Քո մարմնավոր բոլոր բնական ցանկությունները պէտք է հաղթի։ Դու զգաս, որ քո մարմինը ենթարկվում է Սուրբ Հոգուն։ Առավոտ կանուխ որ արթնանաս, տենաս, որ քո մարմինն էլ է ուզում իրան։ Պետք է անցնես այս ճանապարհը։ Մի խաբի քեզ, նկարելով, երգելով, քարոզելով տեղ չես հասնի։ Ոչ էլ տես սուսուփուս նստելով։ Այս բաները, որ ես սովորել եմ եւ ապրել եմ եւ անցել եմ եւ ավելի եմ խորանում, մեծ արցունքների, ողբերի ճանապարհ եմ անցել։ Ամեն շաբաթ երեք օր ծոմերի, ողբերի, արցունքների ճանապարհ ենք անցել։ Նեղությունների, տառապանքների ճանապարհ ենք անցել։ Եւ այդ տառապանքի մեջ միայն մեր աչքերը ուղղված եղել խաչյալին, Հիսուսին, որ նա կենդանի յավիտյանս յավիտենից։ Դու ուրիշ տեղ մի նայի, մարդկանց մի նայի, մարդիկ, մարդկանց նայես կշվարես, մարդկանց նայես կշփոթվես։ Տերը ինձ սովորացրել է, որ նայեմ միայն իրան, միայն իրան, նա է իմ հավիտենական հայրը, նա է իմ վեմը, նա է իմ թիկնապան, նա է ամեն բանի մեջ, իմ կյանքի մեջ։ Մարդիկ չեն, մարդիկ ունայնություն են, մարդիկ ստություն են բոլորը։ Աստված կենդանի ու ճշմարիտ է նրա խոսքը։ Խոնարհվի նրա խոսքի առաջ։ Այսօր հրավիրում է Արարիչը քեզ դեպի Գողգոթա։ Եթե չես անցել Գողգոթան, գնա այսօր, մի ուշացրա, կդառնաս Բեթել։ Երբ որ Աստված ապրի քո մեջ, դու դառնաս Աստծո տուն։ Աստված պիտի ապրի քո մեջ, որ մարմինը քանդվի, մարմնի օրենքները քանդվի, բնական օրենքները քանդվի։ Եթե Աստված քո մեջ չապրեց, Երիքովը չի քանդվի։ Դու չես կարող անես ասես, Երիքով քանդվի։ Այսօր ինչքան հավատացյալներ կան, ներսը աղոթում են, այցելում են, բայց մարմինը խեղճացնում է իրանց, մարմինը հալածում է իրանց, մարմնավոր ցանկությունները խեղդում են իրանց, մարմնավոր պրոբլեմները սպանում են իրանց։ Քրիստոս չի եկել աշխարհ, որ մարմինը չդառնա Սուրբ Հոգու մասը, գրածա, ձեր հոգին, մարմինը, շունչը պիտի սուրբ փառավորեն ձեր Աստծուն։ Ալելույա Տիրոջը, ալելույա Տիրոջը։ Մենք եկել ենք անցնելու Երիքով, Երիքով, Երիքովից հետո նոր Հորդանան ա գալիս։ Տեսեք, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եւ այնտեղ այդ ճանապարհին բաներ կա, որոնք որ կարող է պատահեն ձեզ էլ, կարող է պատահեն, մարդիկ կան, ասում է, երբ որ Տերն ասեց, Եղիայի միջոցով ասեց. «Եղիսե, դու հոս մնա»։ Եղիսեն ըսաւ. «Եղիսե, դուն հոս նստե, քանզի Տերը զիս Բեթել ղրկեց»։ Եղիսեն ըսաւ Տիրոջը. «Կենդանի է, Տերը կենդանի է, քու անձդ կենդանի է, որ ես քեզ չեմ թողու»։ Ու Բեթել իջան։ Եւ Բեթելի մէջ գտնուող մարգարէից որդիները Եղիսեին ելան անոր ըսին. «Գիտե՞ս որ այսօր Տերը քու տերդ քու գլխեդ պիտի առնէ»։ Անիկա ըսաւ. «Ես ալ գիտեմ, լուռ կեցէք»։ Եղիան ըսաւ. «Ով Եղիսե, դուն հոս նստե, քանզի Տերը զիս Երիքով ղրկեց»։ Եւ անիկա ըսաւ. «Տերը կենդանի է, քու անձդ կենդանի է, որ քեզ չեմ թողու»։ Երիքով իջան։ Եղբայրներ, քույրեր, մեր կյանքում էլ կարող է պատահեն մարգարեներ։ Հիշում եք, մի ծեր մարգարե այդ երիտասարդ մարգարեին Տերն ասել էր. «Կեթաս, էս ինչ հրաշքը կանես, էս ինչ սեղանը կքանդես, բայց ընդ ոչ հաց կուտես, ոչ ջուր կխմես»։ Ծեր մարգարեն եկավ, ասեց. «Տերը ինձ ասեց, որ դու պիտի գաս իմ տունը, հաց ուտես, ջուր խմես»։ Եվ ինչ եղավ։ Նստավ էշը գնաց, չէ՞։ Էշին թողեց, մարգարեն կերավ։ Այսօր քեզ էլ կարող է հին հավատացյալներ ասեն. «Ինչ խելքի ես եկել, դու մի քիչ սրբությունից մի քիչ հեռու մնա»։ Երիտասարդ քույրիկներ եք, երկու երեխայից ավել երեխա չբերեք։ Էդի էն հետամնաց եղբայրներն են քարոզել 30 տարի առաջ։ Մոդայիկ, էս աշխարհային կերպարանքով ով ասում չապրեք, գնացեք, աշխարհ մտեք, աշխարհ վայելեք։ Էն ձեր քարոզիչներ առաջվա հիմար են եղել, որ տես բաներ են քարոզել ձեզ։ Պարկեշտություն, մարկեշտությունը ջնջեք, շպրտեք։ Ինչքան կարաք աշխարհի նմանվեք։ Դա է կյանքը երկնային։ Այսօր հնչում են այդպես քարոզներ ձեր ականջներին, ձեր սրտերին։ Բայց ոչ մեկը չի ասում, որ պետք է բնական կիրքերն ու ցանկությունները անգամ խաչվի այդ Երիքովը։ Ուր մնաց մարմնավոր ապականյալ ցանկությունները, հեթանոսական կիրքերը, անսանձ կիրքերը, դրանցից պիտի ազատվել անբնական կիրքերից, բայց Տերը սովորացնում է, որ պետք է ես քեզ ազատեմ քո բնական կիրքերի իշխանությունից։ Սա Աստված ա ուզում անի։ Ես մի հատ փոքր դիպվածք եմ ուզում պատմել։ Ես ինչ որ ապրել եմ, էն եմ խոսում։ Ես հիշում եմ դա։ Եվ նման դեպքեր տարբեր ձևերի մեջ շատ ա եղել։ Դրանք կարիք չկա խոսել։ Մի փոքր օրինակ եմ հիշեցնում։ Երբ որ Երևանի բանտից ինձ պետք է հանեին եւ ուղարկեին դեպի Բաքու, դեպի Աստղան, Վոլգոգրադ, ուրեմն այդ ստալապին կոչված մեքենայը ինչքան մարդ կասես լցում են եւ շները բաց են թողնում, որպեսզի լրիվ խցկվեն իրար վրա։ Կամ պիտի լցվեք իրար վրա, կամ պիտի շները կծեն քեզ։ Հիմա ծխում են մարդիկ, բոլորը ծխողներ են։ Ու մենակ ռեշոտկով լուսամուտներ կա։ Այդ ծխելուց սիրտս այնց խառնեց, այնց սարսափելի խառնեց։ Ես քիչ եմ հետ տայի, հետ տայի այդ մարդկանց վրա։ Ես որ տեսա, որ իմ մարմինը չի ենթարկում արդեն ինձ, պետք է հետ տամ արդեն։ Ես ամբողջ էությամբ ներսի էլ չնայեցի, վարանյոկում եմ, կողս հանցագործներ կան լիքը լցված, տեղ չկա, ամբողջ հոգով սկսեցի հոգով աղոթել։ Ամբողջ էությամբ ինչքան ներսս հավատքի զորություն կա։ Այդ աղոթքի ժամանակ ես զգացի արդեն մարմին չունեմ։ Ինչ հետ տալ, ինչ մարմին։ Լրիվ հոգի եմ, մարմին չունեմ։ Ոչ մարմնի ցավ եմ զգում, ոչ վառանյոկի տոտն ու շոգն եմ զգում, ոչ էլ զգում եմ, որ հետ տալու հատկություն ունեմ։ Ո՞վ անջատեց ինձ դրանից։ Աստված կարող անել, թե չի կարող։ Կարող անել։ Ուղղակի մենք որ չենք ապրում այդ կյանքը, չենք էլ հավատում։ Չենք հավատում։ Ասի Տեր, դու Սեդրակ, Միսակ, Աբեդնեգոին անենց արեցիր, մշահոտ չեկավ քո վրան, ես քո զավակն եմ, ու լացով աղաղակի։ Աստված ինձ անջատեց մարմնից։ Եթե նա մարմնից անջատել գիտի, մարմնի օրենքներից էլ անջատել գիտի։ Սա որ չես ապրել դու, քեզ մա թե հեքիաթ է։ Աստված կարող է ազատել մարմնի բոլոր օրենքներից եւ քեզ հոգու մեջ ապրեցնել։ Քո Աստված, կենդանի Աստվածը, այս մարմինը ինքն է ստեղծել։ Այս մարմնի օրենքները նա կարա փոխի։ Հիշեք, ջուրը պատի պես չի կայնում երբեք։ Դա ոչ մի ֆիզիկական գիտնական չի կարա բացի, որ ջուրը պիտի պատի պես կայնի, բայց Մովսես որ հրամայեց, ջուրը պատի պես կայնավ ասենց, առանց փեդի, առանց տախտակի։ Բնական օրենքները ենթարկվում են Աստծուն, որտեղ այդ օրենքները ինքն ա դրել, ինքն էլ հրամայեց։ Ծովը պետք է բացվեր եւ պատի պես պիտի կանգներ։ Այնքան ժամանակ, մինչեւ վերջի հրեան դուրս գար ծովից։ Եվ այդ հրաման տվեց արեգակին չորացնել, որպեսզի նրանք, դա ցեխտիլ էր, գեթայում կխրվեին մեջը, կմնային ժողովուրդ։ Արեգակը անմիջապես չորացրեց։ Աստված ամենակալը։ Քո մարմինը ինքն ա ստեղծել, այդ բնական օրենքները ինքն ա դրել, ինքն էլ կարա խախտի եւ խաչը հանի։ Դու չես հավատում, որ այդպիսի Աստծուն հետ գործ ունես։ Դու չես պատկերացնում ով Աստված։ Դրա համար երբ որ երեքով հաղթվի, նոր քեզ համար կանցնես լրիվ հոգու աշխարհ։ Մարմինդ էլ ենթարկվելու է հոգու աշխարհին։ Սա ճանապարհ է, որ պիտի անցնենք, երիտասարդներ։ Սա ես պարտավոր եմ ասել ձեզ։ Սա Սուրբ Հոգին է սովորացրել ինձ եւ այդ հաղթական կյանքը տվել է ինձ։ Ես ամուսնացել եմ 52 տարեկան հասակում։ Երիտասարդական ցանկություններ, շատ պրոբլեմներ եղել իմ կյանքի մեջ։ Տկարություններ եմ ունեցել, անկումներ եմ ունեցել, բայց ողբերով հասել եմ հաղթանակի։ Աստծու զորությամբ։ Հաղթանակի, իսկական հաղթանակի, ոչ թե մարդկային, այլ Քրիստոսի շնորհքի, զորության շնորհիվ։ ով որ փափագի հասցնում ա նրան, ով որ ձգտի, ով որ ամբողջ սրտով, ամբողջ հոգով փափագի, կգտնի նրան եւ Տերը կհանգստացնի նրան բոլոր խնդիրներում։ Նա կենդանի է, երիտասարդներ։ Ձեր հույսը մի կապեք որևէ մեկի հետ, կապեք Տիրոջ հետ, կապվեք այս գրքի հետ։ Ես գիշեր ցերեկ տարիներ շարունակ կապված եմ այս գրքի հետ։ Եւ ոչ մի մարդ իմ համար այս գրքից բարձր չի։ Ուզում աշխարհի առաքյալ, ուզում եպիսկոպոս, չգիտեմ ուզում անի։ Ինձ համար մի հատ հեղինակություն կա՝ Աստված եւ իր խոսքը։ Ես ուզում եմ, որ ձեր մեջ մի հատ հեղինակություն լինի՝ Աստված եւ իր խոսք։ Ոչ մի մարդ ձեզ համար հեղինակություն չլինի։ Ես սա ուզում եմ բոլորիդ մեջ լինի։ Պողոս առաքյալը երբ որ Կորինթոս գնաց, տեսավ, որ Պողոսյաններ կային, որոնց մեջ ինքը մեծ հեղինակություն էր։ Պողոս առաքյալը սուրը քաշեց Աստծո խոսքը, իր վիզը կտրեց։ Ասեց. «Ո՞վ է Պողոսը։ Ո՞վ է Պողոսը։ Տերն է աճեցնողը, Տերն է ձեր հայրը, նրան ապավինեք, նա է ձեզ աճեցնողը, նա է ձեզ երկինք տանողը, նա է խաչվել ձեզ համար»։ Պողոսը չի խաչվել, ոչ էլ Պետրոսն է խաչվել, ոչ մեկ չի խաչվել ձեզ համար։ Գողգոթայում խաչվել է Աստծո գառը, որ քո մեջ սպանի, մեղքի բուն չլնես, հին մարդի բունը չլնես, այլ Քրիստոս նոր մարդը ապրի քո մեջ։ Առանց խաչի չի տեղնում։ Պողոս դրա համար ասում է. «Քրիստոսի հետ խաչել է, էլ կենդանի չեմ ես, Քրիստոսն է կենդանի այստեղ, հալելույա։ Ես կենդանի չեմ, Քրիստոսն է կենդանի այստեղ, ապրում, սա իր տունն է, այս տան մեջ նա իրավունք ունի ապրի եւ նա որոշումներ կայացրի, ես ուղղակի վայելում եմ իրան եւ աշխարհը տեսնելու կարիք էլ չունեմ»։ Ինչպես եղբայրս քարոզեց, հոգու աչքերով բացված, տեսնում եմ իմ մեջ բնակված սքանչելի իմ խորհրդակցին։ Եթե քեզ համար Քրիստոս սքանչելի չի, նա քո խորհրդակից չի դառնա։ Երբ որ դու խորհրդակցես նրա հետ, նա կդառնա քո հզոր Աստվածը։ Երբ որ նա քո հզոր Աստվածն է, դու այնքան կհարազատանաս, նա կդառնա քո հավիտենական հայրը։ Երբ որ դու զգաս նա քո հայրն է, խաղաղության իշխանի իշխանությունը, խաղաղությունը կտիրի քո մեջ հավերժ։ Եվ ոչ մեկը չի կարա այդ իշխանությունը, այդ խաղաղությունը վերցնել քո ձեռից։ Եթե մարդիկ մեր երկու խոսքով, մեր երկու վարքով խախտում են ձեր ներսի ուրախությունն ու խաղաղությունը, ուրեմն դու ինչքան թույլ ես կապված երկնքի հետ, ինչքան թույլ ես կապված Աստծո հետ, որ մի հատ ճիճու խախտում է քո խաղաղություն, ուրախությունը։ Եվ դու բորբոքվում ու չարանում ես։ Երիքով որ հաղթես, կդառնաս Բեթել։ Բեթելը դա լրիվ հոգևոր աշխարհ է։ Մարմնի աշխարհ չկա այնտեղ։ Արդեն անցնում ես եւ այստեղ կարդանք, տեսեք ինչ ասում Աստված։ Եղիսեն ասաւ. «Դուն հոս նստե, քանզի Տերը զիս Հորդանան ղրկեց»։ Անիկ ասաւ. «Տերը կենդանը, քու անձդ կենդանի է, որ քեզ չեմ թողու»։ Երկուքն ալ գնացին, եւ մարգարեի որդիները 50 մարդ գացին դիմացը, հեռուանց կայնեցան, անոնք երկուքն ալ Հորդանի քով կայնեցան։ Ու Եղիան իր վերարկուն առաւ, ծալեց, ջուրերուն զարկաւ, մեկ կողմ եւ մյուս կողմ բաժանվեցաւ, երկուքն ալ ցամաքով անցան։ Ու երբ անոնք անցան, նոր Եղիսեն ըսաւ. «Եղիսե, խնդրէ, ինչ անեմ քեզ, քանզի ես քեզմէ վերցուած չեմ»։ Երբ ասեց Հորդանանը անցնելուց հետո, այսինքն, այստեղ մի քանի գաղտնիքներ կա, ուզում եմ որ ասեմ։ Առաջինը, Աստված տարավ Գաղգաղա, տարավ Բեթել, տարավ Երիքով, անցկացրեց Հորդանան, նոր խոսեց, նոր ասեց, ինչ ես ուզում, ասա։ Այսքան ճանապարհ որ դու անցել ես եւ հաղթահարել ես, որ եկել ես, անցել ես հոգևոր պատերազմը, այլ որ գրքում գրած է, մրցեք այն հաւատքին, որ սուրբեն հաւատ, այսի սուրբերի մրցույթն է։ Այսի սուրբերի մրցույթն է։ Սուրբերը մրցում են։ Սուրբերը չեն կանգնում ոչ մեկի դեմ։ Գիտեն, որ իրանց հաւատքի առաջնորդը, կատարողը Հիսուսն է։ Ալելույա Տիրոջը։ Քո հաւատքի առաջնորդը ու կատարողը դու չես։ Դրա համար մի հուսահատվի, քույրս, մի հուսահատ, եղբայրս։ Մենք տեսնում ենք Եղիան, դա խորհրդապատկերում է Սուրբ Հոգուն, որ քո հետ է, քո մեջ է։ Սուրբ Հոգին ասում է, արի տանեմ քեզ Գողգոթա։ Սուրբ Հոգին կարող ասի, ես Գողգոթայից հետո Բեթել պիտի գնամ, որ տուն սարքեմ իմ հորս համար։ Դու ասում ես, չէ, գաղգաղան էլ պետք չի գնամ։ Պետք չի գաղգաղա գնամ։ Սուրբ Հոգին ասում է, արի տանեմ Գողգոթա, խաչվես դու, որ քեզ սարքեմ իմ հորս տունը, իմ Բեթելը լինես։ Սա Սուրբ Հոգին է քեզ ասում։ Եղիսեն ինքը որոշեց։ Դու պիտի որոշես գաղգաղա գնալ Գողգոթա։ Դու պիտի որոշես Բեթել գնալ։ Մի հուսահատվի, քո հաւատքի առաջնորդը, քեզ մեջ մեկը կա, Սուրբ Հոգին քո ներսն է։ Քո ուսուցիչը քո ներսն է։ Քեզ ճշմարտություն սովորացնողը քո ներսն է։ Մեղքը հանդիմանողը քո ներսն է։ Արդարությունը հանդիմանողը քո ներսն է։ Աշխարհի դատապարտությունը բացողը քո ներսն է։ Քրիստոսին քեզ բացող ու տվողը քո ներսն է։ Դու հավատա դրան։ Հավատա դու դրան։ Վստահիր Սուրբ Հոգուն։ Սուրբ Հոգի ոտեր ընկիր երեխայի պես միշտ։ Ասա ինձ սովորացրու։ Ուզում եմ։ Ես շատ եմ լացել ասել։ Շատ, հիմա էլ եմ ասում։ Ասեմ ինձ երեխայի պես դարձրու, որ քեզ լսեմ։ Երեխայի պես սիրտ տուր, քեզ խոնարհվեմ։ Դու իմ հավիտենական ուսուցիչն ես։ Ես քո հավիտենական աշակերտն եմ։ Հալելույա Տիրոջը։ Խոնարհվեք այդ Սուրբ Հոգու առաջ, որ ստեղ է ինքը հիմա։ Եվ նա ուզում է, որ ձեր մեջ կատարի այս փառավոր հրաշք այս գիշեր։ Նա ուզում է Գողգոթա տանի քեզ, Բեթել տանի քեզ։ Եվ գա հասնի այն օրը, որ դու հասնես այս խոսքին, որ կարդում եմ քեզ համար եւ ինձ համար։ Այս խոսքին է ուզում է Տերը հասցնել քեզ։ Հոգին ու հարսը կսեն եկուր։ Հարսը եկեղեցին է, հոգին Սուրբ Հոգին է։ Այս Սուրբ Հոգին ուզում է քեզ այնպես անի, որ դու Սուրբ Հոգու հետ միասին ասես։ Հոգին ու հարսը կսեն եկուր, ան որ կլսե, թող ըսե, եկուր, ան որ ծարաւ ա, թող գա, ան որ կուզե, կենաց ջուրը ձրի առնել։ Այսինքն հարսը մեկացել է Սուրբ Հոգու հետ եւ ասում է Սուրբ Հոգու գետի կյանքի ջրի մասին, որ խմել է հարսը եւ առաջարկում է կորսված մարդկանց։ Այսօր Տերը քեզ ուզում է Բեթել հասցնի։ Բեթել անցնես։ Բեթել։ Բեթելից հետո նոր Սուրբ Հոգին քեզ կասի. «Բարձրացրու աչքերդ, հափշտակությանդ ժամն եկել է»։ Մինչև չանցավ Հորդանան, աչքերը չբացվավ եւ չտեսավ կառքերը։ Տերը կգա օր, կգա օր։ Իր հարս եկեղեցին հենց է պատրաստելու։ Ես հավատում եմ, հափշտակությունից առաջ բոլոր հափշտակվողները օդի մեջ կտեսնեն Քրիստոսին։ Կտեսնեն, որտեղ գրքում գրված է. «Ինչպես տեսաք նրա երկինք երթալը, այնպես էլ պիտի տեսնեք նրա երկնքից գալը»։ Ասում է, թե չի ասում։ Փառք Տիրոջը, փառք Տիրոջը, արժի նվիրվել Տիրոջը, արժի անցնել այս ստանցիաներով եւ կանգ չառնել, չբավարարվել, մինչեւ Հորդանան անցիր եւ կհնչի փողը, կլսես քո ականջով այդ փողը։ Հալելույա Տիրոջ, դա իրականություն է։ Պիտի պատռվի տիեզերքը Աստծո որդին հրեշտակապետի փողով պետք է երկնքից հայտնվի եւ բոլոր մեռելները հարություն պիտի առնեն։ Եթե դու ողջ մնացած ես, մարմինդ փոխվի, ձայնը պիտի լսես եւ տեսնես քո փեսային երկնքով եկած։ Սա հեքիաթ չի, սա հավիտենական ճշմարտություն ա, արժի սրա համար տառապել, լացել, հալածվել, թուքումուր, նախատինք, սով ու մերկություն կրել, հասնել Հորդանան և հասնել քո Աստծուն։